Ինչ ակնկալներ կա այսօր մեր արդարադատությունից։ Մենք դաշինք ենք կազմել եւ ակնկալիքները հետեւյալն է, որ մեր ակնկալիքները հետեւյալն է, որ պետք է ուժերի համադրումով հասնենք վերջնական հաղթանակի եւ շատ բազմիցս անգամ հայտարարել ենք, որ կարճաժամկետ գերակա նպատակ ենք հետապնդել Հայաստանի զարգացման թիվ 1 խոչընդոտին հունիսի 30-ին հեռացնելով։ Ինչ վերաբերում է արդարադատությունից, բնականաբար Նիկոլ Փաշինյանի արդարադատությանը պետք է վերաբերվել այնպես, ինչպես իրանք են վերաբերվում երկրի հայ ժողովրդին եւ դատական մարմիններին, այսինքն մատների արանքով եւ նույնիսկ եկեք այսպես ձևակերպենք, արդարադատություն եւ Նիկոլ Փաշինյանի ժամանակահատված դրանք որևէ աղերս չունեցող հայտարարություններ են։ Տեսեք, դաշինք կազմեցիք Սամվել Կարապետյանի հետ, այս ընթացքում այսպես տարբեր տեղերից կոչեր էին հնչում, որպեսզի ընդդիմությունը ընդհանուր միանա, մեկ կամ երկու խոշոր ճակատով մասնակցի ընտրություններին, այսպես իշխանությունների վերարտադրությունը փորձելով կասեցնել, սակայն տեսնում ենք, որ ըստ էության այդ մեծ կոնսոլիդացիաները տեղի չունեցան։ Ունեք վերջնորոշում կասել։ Դեռ վաղ է դրա մասին հայտարարել, որովհետև բոլոր միացող ուժերը, համենայն դեպս դաշինքի 3 անդամ կուսակցությունները նոր համագումար են դրել եւ կարծում դեռ վաղ ենթադրություններ պետք չի անել, հնարավոր են դեռևս միացումներ եւ միացում եւ լայն կոնսոլիդացիա ասվածը պետք չի պատկերացնել, որ բոլոր կուսակցությունների եւ բոլոր քաղաքական ուժերի միացում։ Կան քաղաքական ուժեր, որ մենք ինքներս չենք ցանկանա, որ միանան։ Օրինակ գոյություն ունեն Նիկոլ Փաշինյանի սապերի ուժեր, որ իրանք չի կարելի համարել ընդդիմադիր ուժեր եւ չի կարելի նրանց ընդհանրապես կոնսոլիդացնել։ Հետևաբար այս կոնսոլիդացիան այս տեսքով կարծում եմ արդեն բավարար է Նիկոլ Փաշինյանին տապալելու համար։ Թեմայի ակտիվ ներգրաված էինք կողքի կանգնած ենք, հա, տնտեսվարողները եւ ակցիաներ էին իրականացնում կառավարության շենքի մոտ։ Ինչ-որ պահից դադարեցին այդ ակցիաները։ Խնդիրը լուծվեց, թե այնուամենայնիվ այդ մարդիկ այդպես գնացին, քանի որ նշում էին, որ ակցիաների ֆոնին իրենց օրինակ դիմակավորված անձինք էին տուր գնում, անգամ աղաց էին հրավիրում։ Տեղեկություն ունեք ինչ եղավ ի վերջո նրանց ճակատագրի հարցով։ Ժամանակավոր դադար է, որովհետև նախընտրական ժամանակահատվածում միշտ լինում են ժամանակավոր դադարներ եւ X փուլի հասարակական ակցիաներից եւ հասարակական գործունեություններից պետք է անցում կատարենք քաղաքական գործունեությունների։ Այսինքն նույն տնտեսվարող սուբյեկտների հանդեպ ռեպրեսիաները եւ նրանց հարկադրությունների ավելացումները, համատարած հայտարարագրման համակարգ եւ այլն, այո, դրանք հնարավոր է եղել ժամանակավորապես հետաձգել, բայց հասել ենք արդեն այնպիսի հանգրվանի, որից հետո քաղաքական է լուծում, այսինքն իշխանության հեռացում, որպեսզի խնդրի վերջնական կարգավորում տեղի ունենա։ Հետևաբար թողնել ենք ժամանակավորապես հասարակական եւ այդպես քաղաքացիական ակցիաների ֆորմատով պայքարը եւ անցում ենք կատակ քաղաքական պայքարին։ Քաղաքացիների ճակատագիրը շարունակվում է, որովհետեւ հարկային բեռը տանելի չէ տնտեսվարողների համար, նամանավանդ միկրո եւ փոքր բիզնեսի համար։ Տեսեք, խոչընդոտները բազմաթիվ են, սկսած օնլայն առևտրի շարունակական աճից, որոնք խոչընդոտում են օֆլայն առևտուրներին, վերջացրած հարկադրույքներով, բանկային տոկոսադրույքներով, վարձավճարների թանկացումները, դրանք բոլորը խոչընդոտներ են։ Բայց քանի որ ժամանակավոր են եւ բոլոր ունեն ակնկալիքներ, որ շուրջ 1.5-2 ամսից տեղի կունենա իշխանափոխություն եւ հնարավոր է ադեկվատ տնտեսական քաղաքականության շնորհիվ վերականգնել փոքր եւ միջին բիզնեսի, այսպես բիզնես միջավայրերը, հետեւաբար բոլորը ժամանակավորապես այսպես հանգիստ սպասում են։ Պարոն Սարգսյան, ձեր ցուցակի, հրապարակված ցուցակի առաջին երեք տասնյակ տեսանք, ինչով է դա պայմանավորված եւ Չեք էլ տեսնելու, հաջորդն է պիտի փնտրեք, չեմ լինելու, որովհետև իմ գործունեության նպատակը չի եղել պատգամավորական մանդատը կամ որևէ պաշտոն ստանձնելը։ Դեք, եթե նպատակը Հայաստանի Հանրապետության զարգացումը եւ հարատևումն է, դրա համար կան բազմաթիվ գործոններ։ X փուլի եթե պետք կլինի, այ տեսեք, ես նոր նկարագրում էի գործընկերոջը, որ կան պայքարի տեսակներ, հասարակական պայքար, քաղաքական պայքար եւ այլն։ Եթե մենք խնդիրը կարողանում ենք ախտորոշել եւ դա իրականացրել ենք, խնդիրը նկարագրում ենք, այնուհետև լուծման ուղիները տրամադրում ենք, ակնկալվող արդյունքները հիմնավորում ենք, եթե կա կատարող մարդ, ապա մենք մեծ հաճույքով ուղղակի խորհրդատուի դերում անդադ կառավարություններին կուղղորդենք, որպեսզի Հայաստանի ի նպաստ Հայաստանի Հանրապետության գործեն։ Վերջնական օղակում, եթե տեղի է ունենում խնդիր, այսինքն կատարողը կոմպետենտ չի եւ չի կարող խնդիրը լուծել, արդեն ստիպված ես լինում այդ կադրային քաղաքականության մեջ ներգրավել, անձամբ կամ քո թիմակիցների տեսքով։ Հետևաբար, եւս մեկ անգամ հայտարարում եմ, ընդհանուր պատգամավորական ցուցակում ինձ փնտրելը անիմաստ է, այս փուլում ես չեմ գտնում, որ պատգամավորական գործունեություն ծավալելու այս իմաստը։ Շնորհակալ եմ։